Alo. Անունը շես տալիս, սուսուպուս գսում ես ինչ եմ ասում։ Եթե ուզում ես խաղաղ ապրես, այդ բողոքի ին վրա ես մաքրում ես։ Դու էլ ընտանիք տել, եթե ուզում եք խաղաղ լինեք, դնում ես ոստիկանություն, այդ բողոքը հանում ես վրայից ես։ Ես պտի ինենց անեմ, որ էդի պտի բերդում, պտի օրը ու արև չունենա։ Երդվում եմ, ինքը պտի երազի մեռնելու մասին։ Ուզում ես գնաս, գնա։ Բայց հիշի, ես դուրը մոռանում ես, ու էլ հետ գալու ճամփա չունես, ու քեզ էլ սպասող չունես, հաջող։ Իրենց ոչ մի կոպեկ փող չի հասնում, ու եթե նույնիսկ իմանամ, որ դրանցից մեկը մեռնում է, մատս չեմ շարժի փրկելու համար։ Ռավ, Կարեն մի բառել ու ես կհամարեմ, որ մենք իրար չենք ճանաչում։ Եթե հուսիկին մի բան լինի Ռաֆի իրան չիների, չի ներելու, որտև այդ պահին կողքին չի եղել ու չի կարողացել օգնել, ես իրան լավ եմ ճանաչում, դրա համար պետք է խոսենք հետո, ասենք, որ սթափվի, ասենք, որ սխալ է անում։ Ես նման բան չեմ անի, ես չեմ խոսի Ռաֆի հետ ու ոչ մի բան չեմ համոզի։ Բայց քիչ առաջ ասացիք, որ կոգնեք հուսիկին։ Հա, Քրիստ, էլի կոգնեմ, եթե պետք լինի իմ գրպանից կտամ, պարտք կխնդրեմ, բայց երբեք չեմ խնդրի Ռաֆին, որ իր որոշմանը դեմ գնա։ Ոչ միտը չես զանգ, վերջ, սուս մնա, թե ոչ չկա, ոչ մի բան չի եղել, դժբախտ պատահար ա եղել, ոստիկանություն չենք գնում, չենք զանգում, մոռացի Ռայա։